Ժողովուրդ ջան, դուք ինքներդ տեսաք, թե ինչ կատարվեց այսօր։ Այ այսպիսի Հայաստան ենք մենք ցանկանում ունենալ, երբ ժողովուրդը այնքան է սիրում իր վարչապետին, այնքան մեծ ոգևորությամբ է ընդունում իր հետ հանդիպման հնարավորությունը, որ ուղղակի իրար հերթ չտալով ցանկանում էին նկարվել մեր ապագա վարչապետ Սամվել Կարապետյանի հետ։ Այսպիսին պետք է լինի ժողովրդավար երկրի իրական առաջնորդը, երբ ժողովուրդը ինքը ուղղակի սիրով է լցված վարչապետի հանդեպ, այլ ոչ թե վախի մթնոլորտով, վարչական ռեսուրսով պայմանավորված, բանտարկվելու վախով պայմանավորված ստիպված գան հանդիպեն։ Այդ Հայաստանը չի, որ մեզ պետք է։ Մեզ պետք է այն փոփոխությունները, որոնք բերելու է մեր ապագա վարչապետ Սամվել Կարապետյանը, ու դուք ինքներդ տեսաք, մենք պետք է մուրճը փոխարինենք բահով։ Մենք պետք է կառուցենք այս մեր երկիրը միասնական ուժով, միասնական ժողովրդով, միասնական ժողովրդի կողմից ընտրված իրական առաջնորդով։ Այսպիսին պետք է լինի իրական Հայաստանը։